Տիկին Զորաբյան, այսօր ամբողջ համացանցի հայկական տիրույթում քննարկման առարկա է հանդիսացել այն փաստը, որ ԵԽԽՎ-ում Ռուսաստանի պատվիրակությունը դեմ է քվեարկել գերիների վերաբերյալ հարցին։ Խնդրում եմ կմանրամասնեք, ինչ է տեղի ունեցել եւ այս պայդրությամբ ինչ նորություն ունենք։ Ես կդժվարանամ մանրամասն պատասխանել, որովհետև դեռ չեմ հասցրել ռուս մեր գործընկերների հետ խոսել, ընդհանրապես գիտեմ, որ պատվիրակության ղեկավարը խոսել է ռուս մեր գործընկերների հետ եւ իրենք ասել են, որ եղել է ընդհանրապես, այսպես ասենք, կոմունիկացիոն ինչ-որ չհասկացվածության խնդիր, այսինքն որևէ հատուկ դիտավորություն չի եղել։ Ես չեմ կարող կոնկրետ այդ հարցին պատասխանել վերջնական, որտեղ կրկնում եմ, չեմ խոսել մեր գործընկերների հետ։ Համենայն դեպս որոշները ասել են, որ իրենք ենթադրել են, որ ամբողջ օրակարգն է քվեարկվում, որի մեջ ներառված է նաև նավարն ու հարցը, այնպես որ ես կարծում եմ, երբ որ առաջիկայում մենք կխոսենք ռուս մեր գործընկերների հետ, այդ ժամանակ պատկերը շատ ավելի հստակ կլինի։ Տիկին Զորաբյան, այսօր մեզ ինչ է սպասվում եւ ինչ հանդիպումներ ու քննարկումներ եք ունեցել այս պայդրությամբ այդտեղ։ Քիչ առաջ ես խոսել եմ շատ կարևոր խնդրի մասին, ես խոսել եմ, երբ որ օրակարգում քննարկվում էր Եվրոպայի խորհրդի գերակայությունների հարցը, ես խոսել եմ այն մասին, որ վերջին տարիների Եվրոպայի խորհուրդը շեղվել է իր հիմնական գերակայություններից եւ շատ դեպքերում առաջնորդվում է կեղծ օրակարգերով, օրինակ ռուս անդիմադիր Նավալնու ու հարցը դառնում է հիմնական գերակա թեման, որովհետեւ մեր կառույցը կարծես թե վերածվել է հակառուսական կլուբի, միջդեռ այսօր շատ ավելի կարևոր օրակարգ կա, ես կարծում եի, որ գերակա խնդիրներից մեկը պիտի քննարկվեր նաև այն անամոթ, այն ցինիկ, այն ֆաշիստական ցուցահանդեսը, որը բացվեց օրեր առաջ Բաքվում, հայ ռազմատեխնիկայի ավարի ցուցահանդեսը, ասեմ, որ այդ ցուցահանդեսի բացումը այստեղ եւս շատ նեգատիվ է ընդունված եւ մենք կոչ ենք արել ճնշում գործադրել Ադրբեջանի վրա ամոթի այդ ցուցահանդեսը փակելու համար եւ ես ցույց եմ տվել խորհրդարանականներին այն հերթերը, որ ադրբեջանցիները կանգնել են այդ ցուցահանդեսի ներկա գտնվելու եւ իրենց երեխաներին ապելության, հակահայկականության եւ ռասիստական, ուրեմն դրամադրություններով դաստիարակելու համար, ես կոչ եմ արել Եվրոպայի այսօր Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարին, ով կատարյալ անգործություն է ցուցաբերում, կոչ եմ արել նրան, ուրեմն ծառայել իր մանդատին, այցելել Բաքվի բանտեր եւ տեսնել, թե ինչ պայմաններում են պահվում հայ ռազմագերիները, քանի որ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն հիմա նախագահում է Գերմանիան եւ ելույթ ունեցավ նաեւ Գերմանիայի կանցլերը։ Քիչ առաջ ես հանդիպում եմ ունեցել Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեյում գերմանական ներկայացուցչությունում, իրենց փոխանցել եմ հայ ռազմագերիների մայրի գերմաներենով գրված նամակը ուղված Անգելա Մերկելին, որտեղ մայրերը դիմում են եւ խնդրում են կանցլերին, որպես Եվրոպական միության առաջատար երկրի ղեկավար եւ կին, գործադրել բոլոր միջոցները, օգտագործել Գերմանիայի բարձր ձայնը Ադրբեջանին պարտադրելու վերադարձնել հայ ռազմագերիներին, նախագահող երկիր Գերմանիային են փոխանցել նաեւ ոչ միայն Եվրոպական դատարանի եւ Կարմիր խաչի կողմից հաստատված այն 72 ռազմագերիների անունները, որոնց ընդունում է նաեւ Ադրբեջանը, այլ նաեւ դուք գիտեք, որ բավականին լուրջ աշխատանք են կատարել տեսանյութերով, հենց ադրբեջանական կայքերից վերցրած տեսանյութերով, վիդեոներով, նկարներով նույնականացրել են 130 եւ ավել մոտ ռազմագերիների, որոնց վերաբերական տեսանյութ դրան այդ ռազմագերիների անուններն են փոխանցել, ինչպես նաեւ այն ռազմագերիների ենթադրյալ, որոնց վերաբերյալ տեսանյութեր, վիդեոներ չկան, սակայն հարագից տարբեր ուրեմն ենթացուցմունքներով նաև բացատրություններով, նաև, սենց ասեմ, հա, չնայած հարակից այլ փաստերով, մենք ենթադրում ենք, որ նրանք եւս գտնվում են ադրբեջանական գերության մեջ։ Բոլոր այդ ցուցակները ես փոխանցել եմ նախ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին, նախագահող երկիր Գերմանիային, եւ հույս ունեմ, որ հայ մայրերի նամակը ուղված Անգելա Մերկելին անպայմանորեն պիտի որ
ստիպի Եվրոպայի խորհրդի նախագահող Գերմանիային, ով ստանձնեց նախագահությունը, կատարել իր մանդատով իրեն վերաբախված լիազորությունը եւ թույլ չտալ, որ 21-րդ դարում լինեն Եվրոպայի անդամ երկրներ, որտեղ պահվում են հարյուրավոր ռազմագերիներ։